Hochzeit? Oder so rein, ob wir haben wir dann noch eine Abschlussfahrt. Schön spät, wenn wir wieder da werden. Wissen kann. Auf die Kanzel nicht. Die Kanzel kann man nur den Mund schnell. Nein. Մենք երեք սցենար ենք մշակել, որ միջնաժամկետ սա միջնաժամկետ պարբերական, որ նպատեսված է շեշտադրումները քաղաքացիների սպասարկման վրա։ Ավտոները որտեղ են սպասելու։ Ավտոմեքենաները սպասելու համար այդ անգարակը ճանաչումը կար։ Սա աշտարակն է, որ այստեղ կանգառնալիներով մեքենաների համարնա։ Այս կողմում կարողան մեքենաները ազատ երթևեկել։ Բայց եթե ասենք ենթադրենք, աշխատի ենթադրենք, ես շատ կողմում։ Այդ։ Շատ կողմում։ Իսկ մարգարայի ճամպենք Բա որն է պարապետը։ Ամոս, ամեմա։